Իրադարձային շաբաթն ամփոփում է մոլորակ լրատվականը, ֆորտունա եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի աջակցությամբ վերակառուցվող Հռոմայրի Սուրբ Նշան եկեղեցին շուտով վերանորոգված կհանձնվի հոգևոր հասարակությանը։ Բացի դա, այս վայրը կարևոր նշանակություն կունենա նաև զբոսաշրջության զարգացման տեսանկյունից։ Մեր նկարահանող խումբը եղել է այնտեղ արձանագրել կատարված աշխատանքներն ու պարզել, թե երբ վերջնական տեսքի կբերվի մարզի համար կարևոր այս կոթողը։ Հռոմայրի Սուրբ Նշանում շինարարն է արդեն աշխատում։ Օգոստոսից շինաշխատանքները եկեղեցում սկսվել են։ Եկեղեցու զանգերը կհնչեն այս տարվա նոյեմբերին։ Այսպիսով հարյուրավոր տարիներ մոռացության մատնված պատմությունը վերականգնվում է։ Հռոմայրի ավելի քան 4 զարխոնարված հուշարձանախումբը շուտով կստանա իր երբեմնի տեսքը։ Ոչ աշխատանքային օրով մարզի ղեկավարը լինելով արձակուրդում շինարարների կողքին է ու հետևում է եկեղեցու վերականգնման աշխատանքներին։ Վարպետ Հակոբ Հարությունյանը 4 տասնյակից ավելի շինարարությամբ է զբաղվում։ Ասում է, սիրում է շինարարությունը, բայց առանձնակի սիրով է աշխատում պատմամշակութային արժեքների վերականգնման շինհրապարակներում։ Լրացի վարպետի խոսքով այդ կետ պատմության վերականգնման ու նոր սերնդին այն փոխանցելու գործում լումա է ունենում։ Միշտ աշխատել են տներկարուցել, բայց ես երկրորդ շինությունն ավորանում եմ հուշարձանների գործով ու մեծ հաճույքի մսկն։ Առաջինը որտեղ էր։ Գուգարքում կարուցեցինք, սա երկրորդն է ու լավ է ստացվում ամեն ինչ։ Մենք մեր նախնիներին, նրանց կառուցածը, նրանց ստեղծածը վերականգնում ենք հիշում։ Հռոմայրի վանական համալիրը միջնադարյան Հայաստանի նշանավոր կրոնական կենտրոններից էր։ Լոռու մարզի Օձուն գյուղից հարավարևելքում գտնվող վանքը կազմված է շինությունների երկու խմբից, տեղադրված Տեպետ գետի ձախ ձորալանջին ու Սարահարթի վրա։ Մարզի համար կրթամշակութային հոգևոր մեծ նշանակություն ունեցող Հռոմայրի ավելի քան 4 զարխոնարված հուշարձանախումբը վերականգնվում է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ ու աջակցությամբ, ստանալով իր երբեմնի տեսքը։ Ինձ համար կարևոր են մարզում գտնվող բոլոր պատմամշակութային արժեքների վերականգնման աշխատանքները, բայց անկախ ամեն ինչից հոգուդ խորքում, երբ որ դու այս տարածաշրջանի ծնունդ ես և ինչ որտեղ նաև պարտավորված ես զգում, և ամեն անգամ անցնելիս սիրտս ցավում էր, իսկ Սրբազանի հետ խորհրդակցելուց հետո մենք որոշեցինք, որ այս նախաձեռնությունը ընկերներով պետք է վերցնենք, և սա ոչ միայն իմ, այլ նաև իմ ընկերների, իմ ողքը կանգնած մարդկանց նաև շնորհիվ է, որ այս եկեղեցին վերականգնվում է։ Վերակառուցող ճարտարապետ Սուրեն Աբովյանի խոսքով մշակութի նախարարության թույլտվությունը եղել է օգոստոսի 2-ին և մեկնարկ է տրվել շինարարությանը։ Եկեղեցու բազալտակերտ հատվածում ամբողջությամբ շարվել են ճակտոնները, թափված քարերը վերաշարվել են, համաձայն նախագծի ավելացվել են նաև բացակա քարերը։ Հիմա արդեն ակտիվ աշխատանքներ ընթանում են հարավային մասում, բացկույնի քարի շարվածքով որ կա, ինչպես տեսնում եք, բոլոր բեկորները, որը գտնվել է տեղում, որը նաև կար արխիվային նյութերում, որ հանել էի ճարտարապետ Հակոբյանի 1946 թվի չափագրությունում, ուշագրավ է մուկ գույնի մատուրի պատուհանի պարակալից վերև խաչը, որ չափագրության մեջ կար, հետո տեղում մաքրման աշխատանքների ժամանակ գտանք, չափագրինք նույններ և տեղադրվեց իր տեղում։ Պես մի քանի հանգույցային բեկորներ ունենք, խաչ գույնի մատուրի անկյունային քիվը, որը ամբողջությամբ մեզ թույլ է տալի վերականգնել արդեն մյուս մատուրի ճակտոնները, տանիքի թեքությունները և թաղածածկը ներսից։ Արդեն ակտիվ աշխատանքներ ընթանում են այդ մատուրի վրա, վերջացնելուց հետո վերջում կարվի գավթի ծածկը և քննարկումից հետո արդեն կտեսնենք զանգաշտարակի տեղադրման հարցը, ինչպես հանգուցալուծում կստանա։ Մարզի ղեկավարի խոսքով նախաձեռնության նպատակի մի կողմում պատմամշակութային արժեքների վերանորոգումն է, մյուս կողմից էլ զբոսաշրջության զարգացման ուղիներ գծելը։ Սուրբ Նշանի վերականգնման աշխատանքին կհաջորդի նաև բանկից 200 մետր հեռավորությամբ գտնվող կիրճ տանող աստիճանների վերանորոգումը, որոնք զբոսաշրջային կարևորագույն արահետ կստեղծեն։
պատասխանատվություն ենք կրում նաև մարզի տնտեսության զարգացման համար և հիմքում մենք ունենք տուրիզմի զարգացումը և հատկապես Լոռու մարզում հարուստ պատմամշակութային արժեքներ ունենք, որի հիման վրա մենք կարող ենք տուրիզմի զարգացման տեմպերը էլ ավելի արագացնել։ Այս առումով մենք մտածում ենք, որ այս եկեղեցիների շարքը կարելի է կապել նաև այդ աստիճաններով իջնի և դեպի Քոբայր տանող ճանապարհով։ Նախկինում նույնպես եղել է այս ճանապարհը և ես համոզված եմ, որ մեր տուրիստներին չափից դուրս կհետաքրքրի այս արահետը իր դժվարություններով և իր հեշտություններով, այնպես որ ես համոզված եմ, որ սա կդառնա մեր ոչ միայն Հայաստանի Հանրապետության բնակիչների, այլ նաև տուրիզմի համար մի կարևոր տարածք, որը իր հետ կբերի նաև տնտեսության աճը։ Մինչ ճարտարապետն ու շինարարները վստահեցնում են, որ շինաշխատանքները կավարտվեն նոյեմբերի սկզբին, մարզի ղեկավարն ու Օձունի տարածաշրջանի հոգևոր հովիվը եւս մեկ անգամ հիացմունքով հետևում են Տաշիր ծորագետի տարածաշրջանի համար կարևոր նշանակություն ունեցող վանքի նորովի շունչ ստանալուն եւ աստվածահաճո նախաձեռնության բարեհաջող ընթացքի համար աղոթք բարձրացնում առ Աստված։ Յուրաքանչյուր հայ մարդ պետք է նման հարցերում պատասխանատվություն կրի և փորձի հնարավորինս իր միջոցները ներդնի նաև նման աշխատանքների մեջ։ Ճիշտ է, նման շինարարության համար ժամկետները այդքան կարևոր չեն, որովհետև այստեղ նպատակը լրիվ այլ է, որ մենք չեղվենք ճարտարապետական որևէ նախագծից, որովհետև գործ ունենք պատմամշակութային հարուստ արժեքի հետ և սա մեր պատասխանատվությունը ավելի է մեծացնում։ Այսպիսով տեղացիների համար կենսական նշանակությունից զբոսաշրջիկների համար առավել գրավիչ սրբատեղում շուտով կլիռի մուրճը ու Օձունի հորոմայրի Սուրբ Նշան վանական համալիրում 4 դարանց կհնչեն եկեղեցական ողանչները։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Հոլորակ, Օձուն։Շարունակում ենք թողարկում, այս հատվածում անդրադառնանք Վանաձորի ճանապարհներին, տեղեկացրել ենք, որ կառավարությունը պատրաստակամություն է հայտնել խնդիրների լուծման համար։ Արդեն հայտնի է դարձել, որ ներդրումն արվել է, շատ շուտով կմեկնարկեն նաև ճանապարհների բարեկարգման աշխատանքները։ Վանաձորի գյուղը անանցանելի դարձած ավելի քան 1 տասնյակ ավտոճանապարհները շուտով կվերանորոգվեն։ Ամիսներ առաջ Լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանը դիմել էր կառավարության այս հարցում աջակցության նպատակով։ Նախագահի հանձնարարականով կառավարության պահուստային ֆոնդի 400 միլիոն դրամ պետք է հատկացվեր խնդիրը վերացնելու ուղղությամբ։ Հաջորդ հարցը՝ Վանաձոր քաղաքին 290 միլիոն դրամ գումար հատկացնել Վանաձոր քաղաքի ներքաղաքային ճանապարհների կարգավորման, բոլորիս հայտնի է ինչպիսի վիճակում է, սա նախագահի հանձնարարականն է եղել, տրված է արդեն նախագծման գումարը, նախագծերը պատրաստ են, խնդրում եմ հաստատել հարցեր, առարկություն, շնորհակալություն, շնորհակալություն։ 2 օր առաջ մարզպետի հանձնարարությամբ հայտ ուղարկեցինք մեր ֆինանսների նախարարություն, ֆինանսների նախարարությունից արդեն 3 թույլտվությունը եկել է, 3 դուք բոլորը տեղյակ եք, որ կառավարության որոշումը եղել է, այսինքն նաև հատկացվել է շինարարության գումարը։ Ճանապարհները վերանորոգվելու համար կազմվեցին նախագծեր, տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը, Լոռու մարզպետանն ու Վանաձորի քաղաքապետանը միասին քննարկեցին, թե որ փողոցներն են նորոգվելու, որոնք բարեկարգվելու, արդյունքում քաղաքի 12 փողոցում կիրականացվեն փոսալցման և վերանորոգման աշխատանքներ։ Ընտրվել են այն փողոցները, որոնք որ ավելի բանուկ են, կապված են մարդկանց մեքենաների տեղաշարժի, առևտրի, սպասարկման, այսինքն ժողովրդի ծառայության հետ ավելի շատ առնչվող փողոցներ, որտեղ որ մարդկանց քանակը ավելի շատ է, տրանսպորտը ավելի շատ է, որպեսզի ժողովրդի, ասենք, քաղաքի բնակության բարեկեցության խնդիր լուծվի նաև։ Ճանապարհների վերանորոգման աշխատանքների ընթացքին և որակին հետևելու է Լոռու մարզպետանը, մինչ այդ ըստ օրենքի կիրականացվի մրցույթ աշխատանքներն իրականացնող կազմակերպությունը որոշելու համար։ Եթե մենք մյուս շաբաթ մրցույթ դնենք և իմ ասած այդ 3 + 10 օր, այսինքն համարենք, որ սեպտեմբերի 15-ից հետո կունենանք հնարավորություն շինարարների, իսկ եղանակային պայմանները մեր մոտ, գիտեք, դուք մինչև հոկտեմբերի վերջ, նոյեմբերի սկիզբ նորմալ է, կարծում եմ, որ մեր շինարարները, ով որ կազմակերպությունը որ շահի, կփորձենք
իրանց հետ կազմակերպենք աշխատանքները արագ եւ որակով, որպեսզի շատ, այսինքն իմ կարծիքով մի երկու ամսվա մեջ խնդիրը կլուծենք եւ նորմալ փողոցներ կունենանք։ Ըստ պատասխանատուների, աշխատանքները նախատեսվում է սկսել սեպտեմբերի 15-ին, աշխատանքների ընթացքում կիրառվելու է նոր տեխնիկա, որպես իրականացվող աշխատանքները լինեն որակով եւ ավարտվեն կարճ ժամանակահատվածում։ Հիմնականը արվելու է մոտորապես մի 50-60% համատարած, մնացածը փոսային եղանակով, եւ ասեցի, փոսերը պետք է կտրվեն մեքենաների այդ նոր հաստոցի, նոր մեքենայի միջոցով, ոչ թե ասենք կոմպրեսորային եղանակով, քանի որ դուք գիտեք մեր փողոցների վիճակը բավականին ոչ բարվոք է, նույնիսկ եզրակարերի փոփոխություն եւ այլ չի նախատեսվում, այսինքն ամբողջ գումարը նախատեսված է ասֆալտապատման համար։ Խոսելով որակի մասին, Արմեն Ջանազյանը նշեց, որ ասֆալտի հաստությունը լինելու է 4 սանտիմետր, որը վանաձորցիները կծառայի 2-ից 3 տարի։ Ասֆալտապատման փոսալեսման աշխատանքները իրականացվում են Վարդանան, Զորավար Անդրանիկի, Երևանյան խճուղի, Հալաբյան, Աղայան, Ուսանողական, Շինարարների, Միասնիկյան, Նժդեհի, Շիրակացու, Թումանյան, Ներսիսյան, Զորյան, Տավրոսի 6, Դեմիրճյան փողոցներում եւ Լոռու հրապարակից մինչեւ Նարեկացի փողոցի կամուրն ընկած հատվածում։ Նախագծողների հետ նայել ենք, որտեղ որ փոսային մեծ, այսինքն փոսային նորոգում էֆեկտ չի տա, այդ հատվածներում պետք է անենք համատարած, այսինքն փողոցը կարող է մի մասը 50 մետր անենք համատարած, դրանից հետո փոսային նորից համատարած, մի խոսքով նախագծային կազմակերպությունները նայել են։ Խումբը երբ որ աշխատում էր, եղավ մարսպետից հանձնարարական, որ մենք քաղաքապետարանը ինչ որ վերանորոգեց, որպեսզի նույն տեղը մենք չառաջադրենք։ Հիշեցնենք, որ այս տարվա հունիսից Վանաձորի քաղաքապետարանի բյուջեով քաղաքի 18 փողոցում իրականացվել են փոսալեսման աշխատանքներ։ Լոռու մարզպետանի 7-րդ հրատապ ծրագրի շրջանակներում էլ ամբողջովին հիմնանորոգվել են ինֆեկցիոն հիվանդանոց եւ 3-րդ պոլիկլինիկա տանող փողոցները, 10-րդ դպրոցին զուգահեռ Խաշմերուկը, տպագրիչների եւ Քարքարոտ փողոցները։ Պաշամատնյան, Մոլորակ։ Որքանով է հեռանում ամառը եւ որքանով է մոտենում աշունը, եղանակային կանխատեսումների ժամանակն է, որ կներկայացնի Անի Անդրեասյան, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում խաղաղություն։Եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 27-ից 29-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 28-ին և 29-ին կբարձրանա 2-ից 3 աստիճանով, քամին հարավարևմտյան մինչև 8 մետր վարկյան։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Դաշիրում կդիտվի 13-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 18, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 16-ից մինչև 27 աստիճան։ Ստեփանավանում կդիտվի գիշերը 14, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Վանաձորում օգոստոսի 27-ին սպասվում է 18-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Երևանում կանխատեսվում է 21-ից մինչև 34 աստիճան տաքություն։ Մոլորակի ամենաչոր հատվածը Ատակամայի անապատը անսպասելիորեն ծաղկել է։ Սա իհարկե առաջին անգամը չէ, Չիլի անապատը ծաղկում է 7 տարին 1 անգամ։ Վերջին անգամ ծաղիկներն այստեղ բացվել էին 2015 թվականին, այդ իսկ պատճառով ոչ ոք չէր սպասում անապատի ծաղկունքին այսքան շուտ։ Ծաղկող անապատն, ինչպես անվանում են Ատակաման, բավականին հազվադեպ երևույթ է։ Տարեկան միջին տեղումներն այնտեղ չեն գերազանցում 15 մմ-ը։ Տուրիստներն ու գիտնականները մեկնում են այս զարմանահրաշ անապատը 127,000 քառակուսի կիլոմետր տարածքով բացառիկ և գեղեցիկ լուսանկարներ անելու հնարավորությամբ։ Բարի և հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։